Տարեցների հարցում ես ուրիշ ասելիք չունեմ։ Մի տվեք։ Տղայք մի տվեք, բան չունեմ ասելու։ Գնանք։ Մենք պետք է համախմբվել։ Մենք պետք է միավորվել։ Եվ ամենակարևորը մասնակցել մարտական գործողություններին։ Ես ուզում եմ ասել Ղարաբաղի համար, քանի որ ժամանակը էլի քիչ է, Ղարաբաղի հարցը մեր ժողովուրդը կարգավորել է։ Դա լուծված է։ Միայն մնում է, որ միջազգային ճանաչում ունենա, ասենք թե միջազգային ճանաչում լինելու դեպքում հարցը կավարտվի։ Այդ միջազգային ճանաչում այն դեպքում կլինի, որ մենք հզոր լինենք, լիարժեք հզոր մարդու հետ հաշվեն նստում։ Այդ հարցերը կարգավոր են։ Ծառուկյան Դաշինքի ծրագրում գրված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացի վերջնական նպատակը ԼՂՀ-ի միջազգային ճանաչումն է։ Շատ լավ ճանաչումն է։ Ղարաբաղյան հիմնախնդիրը պետք է լուծվի խաղաբանակցային ճանապարհով փոխհամադրության և պոզիցիոների հիման վրա։ Հրաշալի սկզբունքներ են, բայց լուծում չկա։ Պետք է, բայց ինչպես պետք է, լուծումը չկա։ Պատերազմը սկսվելուց հենց հաջորդ օրը Հարգավաճ Հայաստան խմբակցությունը նիստ գումարեց ազգային ժողովում և մենք որոշեցինք կազմել ջոկատ և գնալ Արցախ։ Էլեք ավտո նստեք, արեք, քիչ եք գալի, արա։ Մենք գնանք, ի՞նչ անենք այնտեղ, եթե այնտեղ ավտոմատիկ կռիվ չի։ Գայք ստե, արա, փոխեք այդ դրտուն, արա։ Իմաստ պետք ունենա։ Գայք փոխեք, իջնենք։ Իջնենք մի օր այտանք մեր տաներ, արա, մեր տաները, մեր ծնողներին, մեր երեխեքին ունենք, արա։ Փոխեք, ինչի՞ չեք փոխամ, արա։ Մենք եղեք Գևորգ, արա, քուրիկ, դու դեպուտատ ես, թե քուրիկ ես, արա։ Մենք ստեղ ավելի մեծ օգուտ կարող ենք տալ երկրին, քան այնտեղ գնանք դառնանք, ասենք, անիմաստ զոհքեր։ Հիմնական պատճառը, հիմնական դավաճանը մենք բոլորս ենք, որ զինվորներին թողել ենք մենակ։ Իսկ ինչի են վերջում զինադադար դնել։ Ինչի են պարտավորված են, որովհետև այդ զինվորները մեր շրջափակման վտանգի տակ էին։ Երբ որ Ստեփանակերտը արդեն պաշտպանող չուներ, քանի որ զինվորականները գտնվում էին հիմնական առաջնագծում, ուր էին կամավորականները, ուր էին մնացած մեր աշխարազորը, ուր էին իմ հայր սիրելի ստեփանակերտցիները, որոնք այսօր փնտրում են դավաճաններ։ Այս ազգային ժողովուրդ մտել են տականել, դրա գերոս տղեր կեն։ Երբ որ են վիժվածները գրում են, որ գնացեք սահման կրվեք, այս սահմ ուրեմ ինքը ուզում է, թե ինչքան լավ տղա կա, այդ է սահման զովի։ Համոթ արա, եթե տես դուխավիկ եք, սաղից սպասում եք, արեք տենակ ինչ ձևի տղեք եք դու։ Երևանում բոլորդ էլ կարակ ուժեղ ձև բռնեք, մենք ենք, սպասում ենք, սաղը տարեք։ Բայց ես ռազմական դրության առաջին օրը ասել եմ ես ամբիոնից։ Ասել եմ Ժողովուրդ ջան, հենց հիմա կարանք պատերազմը կանգնացնեն։ Ասել եմ, թե չեմ ասել։ Եվ ասել եմ, ինչ պայմանով կարող են կանգնացնել։ Ինձ հիմա ասում են բախի չեք, ստեղից ասում են ոչ, ոչ, ոչ։ Թուրու թվանքը հանած ասում են ոչ, ոչ, ոչ մի դեպքում։ Հիմա ինձ ասում են քիչ է կանգնացրել։ Ուզում եմ, որ բոլորը դիտակցեն, ձեզնից էլ ախմած մեր ազգի ապագա։ Ուզում եմ, որ ժամ առաջ, օր առաջ կատարեք ձեր հայրենիքի նկատմամբ պարտքը։ Հնարավորության դեպքում այդ պարտքը առաջնագծով սահմանում ձեզ սպասում է։ Կռվում եք, հաղքվեք, եկեք ստե, ինչքան շատ տենան, այնքան չեն կարա հետ խրգել։ Էօրից եմ ասում ես, 140 կիլոմետրը մերն արա, դու դարդ ենք, դու խպնվել եք լրիվ, արա։ Սադրիչներ լինելու են, փորձելու են սադրել, զինվորական համազգեստներով սադրիչներ են լինելու։ Ողջունենք ազատամարտիկներին։ Սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք մեր ազատամարտիկներին, իրական ազատամարտիկներին, ես դաշնակցությունից եմ, հերեք մենք, որ
օպերայի առաջ հավաքվերենք ֆորմով։ Ես չեմ իմացել ինչի մար եմ եթում, մենք ընդե այդքանով որ ընդե ընկել է, ես չեմ իմացել ինչի մար ենք եթում։ Ընձի խափերեն ասել են որ տանում ենք պոստեր։ Մեր այդ ջոկատին խափերեն ասել են որ տանում ենք պոստեր։ Բայց մեզի խափելով տարերը ընդեն Այրա Զուրաբյանը ներկայացրավ մեզի որպես պոստավիկ, բայց մենք պոստավիկ չենք, մենք պոստերից չենք իջա, հարգելի ժողովուրդ։ Կներեք ինձի 1000 անգամ ներողություն պոստավիկներ։ Ընձի կներեք։ Ես այդ տղեն չեմ, ուղակի ես չեմ ասացի ինչ եմ արել։ 1000 անգամ ներողություն եմ խնդրում ձեզից։ Այս դահլիճում այլ հարց, քան Նիկոլ Փաշինյանի հրաժարականը չի քննարկվելու։ Նիկոլեք բռնեք, քննգում եք, արա Նիկոլը դուրս բրի չեմ, գնացեք ուրիշտեղ մանարեք, արա։ Ստեղ եկել եք, տեսել եք դրությունը։ Տակ-տակ նստել եք, գիտեք հա էլի։ Մենք ենք էլի ստեղ։ 2000 հոգին որ հելել են։ Միտինգ են անում Արցախը, Նիկոլ ծախեր, այդ 2000 հոգին որ գային ստեղ, հաստատ եթալուենք Բաքու, էլի եթալուենք։ Թուրքը նույն թուրքն է, ոնց որ սպարապետ Վազգեն Սարգսյանն էր ասում, մենք նույն տղեկն ենք կռվող։ Մասնամբ ճրջաններում գումարտակները պիտի հավաքվեն, ասենք թե 4-500 մարդ, հավաքվում են ընդամենը 80-100 մարդ, զինա մարդները փախչում են, մասսայաբար փախչում են։ Իմ կողով են, ես տեսել եմ ոնց են մարդիկ փախնում, զենքը դնում ու հետ են իջնում։ Ես տեսել եմ այդ ամեն ինչը, լիքը մարդ ենք ստեղծել։ Կոնկրետ մի դեպք նշեմ։ Զեկուցակիր ունեմ մեր գնդապետ Գրիգոր Սահակյանը, որը պետք էր ուղեկցել 2 ստորաբաժանում Հայաստանի Հանրապետությունից ժամանած 2 գումարտակ։ Զեկուցում է, որ հրաժարվում են Շուշիի պաշտպանման և պլանավորած կարևոր օպերացիա ունենք։ Այդ օպերացիայի մասնակցելուց չհասած դիրքերը հրաժարվում են։ Ո՞վ է ծախել հողը, ծախել ենք ազգովին, դավաճանել ենք մեր զինվորներին, 18-20 տարեկան մեր երեխաներին, մեր բալիկներին, բոլորս միասին ենք դավաճանել, դավաճան չընտրեք։ Ինձ հետաքրքիր է, մի հատ հարց տվեք, ո՞վ է այդ տղամարդը, որ պետք է եղա շուրջում անի հասնել։ Ես եմ։